Լորի Բերտի վարչական ղեկավարի տեղեկության համաձայն Ստեփանավանի 6-րդ դպրոցի 10-րդ դասարանի աշակերտները գնացել են զբոսնելու Լորի Բերտ հնավայրում։ 15-ամյա Ալեքսանդր Պեպանյանը փորձել է լուսանկարվել կամ այսպես ասած սելֆի անել, ինչի հետևանքով 200 մետր բարձրությունից ընկել է անդունդը։ Փրկարարները դին հայտնաբերել են Զորագետում։ Լորի Բերտի վարչական ղեկավարն ասում է, որ 2012 թվականին նույնտեղից զոռն ընկել և զոհվել նաև իր եղբայրը։ Խորհրդային տարիներին հնավայրի վտանգավոր հատվածներն արգելապատնեշներն ունեցել, որը գողացել են 90-ականներին։ Խիստ անհրաժեշտություն է դրանց վերականգնումը, ասում է վարչական ղեկավարը։ Ոստիկանությունից 2 օր առաջ էլ այն Թումանյանի բաժանմունքն է ահազանգ ստացել շնողից և կրկին խեղդվելու վերաբերյալ։ Տեղ հասած փրկարարները դեպետ գետնում հայտնաբերել են շնող գյուղի բնակիչ 18-ամյա աղջիկադին։ Շնողից քարկով այդ հատվածում դեպետ գետի մեջ հայտնաբերվել է դիակ։ Շտապ ահազանգով դուրս են եկել դեպքի վայր իմ գլխավորությամբ, տեղում պարզվել է, որ դեպետ գետում շնող գեսի այդ հատվածում կա աղջնակի դիակ, դուրս է բերել փրկարարները, անմիջապես դուրս են բերել դիակը և հանձնել ոստիկանությանը, շտաբօգնությանը։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության Թումանյանի բաժնի պետ Լեռնի Գիգոլյանի տեղեկությամբ գետնկած աղջիկը գրանցված է եղել Լոռու մարզային նյարդահոգեբանական դիսպանսերում և գտնվել է բժիշկների հսկողության տակ։ Մեր տեղեկություններով 2 օր աղջիկը դպրոց չի գնացել, ինչը դուրս է մնացել ուսուցիչների ուշադրությունից։ 2 դեպքի արդիվ էլ հարուցվել է քրեական գործ։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր